et երկարվեստը որ ռաբիզն անվանում էտի մեր հոգու մեր սրտի մեր արյան մեջ կա այդ երգը երաշտությունը ռաբիզի մեջ ինքեւի կատարողներ կան որ ես ափսոսում եմ որ իրանք ուզում են այդ ժանրը մեր ժանրի հետ խառնեն իրանք կամ ռաբիզն անվանում իրանք չունեն կլկլոց ասած բառը որ սազմա կամ տեղինա շատ լավ ընդունում է բայց մարդկան կամ խաղեր անում երկը խաղերի կուտակում աստանը մարդկանց արածի վրա հեշտ է լաքա գցել մի վրիպում եղավ ի այս ոնց էր բարև ձեզ հայկեքստ այդ նույն ասող քննադատող մարդիկ եթե լինում են սրահներում կամ իր երկի տակ լինում են ուրախությունների ժամանակ բոլորից ավելի շատ իրանք են բարում ուրախանում կոտարը մերն էլ ա վերցնում ասում սա մերն ա կռիվ ա տալիս իսկ մենք մերից էլ ուզում ենք հրաժարվենք բողոքենք այսօր երկեր կան որ դարձել են կլասիկա այսօր երկեր կան որ մարդիկ փողոցներում գրել են երգել են իմ հայ ժողովուրդ ինձ մեծարում ա վճարում ա սիրում ա պահանջում ա փայփայում ա հարգում ա իրա ցավը տանը հաղորդման գործընկեր նավավար ձգնալի ըմպելարան հասցե արամի 42 կոտորակ 1 առաջին հարկ իսկական նավահանգստային միջավայր լեռներում հաղորդման գործընկեր ժամպոլ էգզիստենցիալ սրճարան հասցե արամի 42 կոտորակ 1 երկրորդ հարկ վայր որտեղ գերակա է զրույցը որտեղ արվեստն ու չարվեստը թափառում են սենյակից սենյակ հաղորդման գործընկեր անտիկյան ցուցասրահ հասցե պուշկինի 33 կոտորակ 21